Արդեն 3-րդ եթերաշրջանն է X-Factor հեռուստաշոուն բացահայտում է տարբեր ոլորտներում աշխատող երկիշների։ Նվագում եմ հարավային գործիքների վրա։ Դասավանդում եմ աշխարհագրություն առարկա։ Նալոգի նալոգաբլաժենիա։ Միջկային ռեակտորների ֆիզիկ։ Բժիշկ եմ։ Ֆոտոլիզմ մասնագետ եմ։ Ինչով եք զբաղվում։ Ես աշխատում եմ ֆիզիկայի ինստիտուտում եմ աշխատում, գիտաշխատող եմ։ Իսկ ինչու որոշեցիք գալ մեզ մոտ։ Ուղղակի նայել եմ հեռուստացույցով, տենց պրոյեկտներ, ինձ էս ֆորմատը դուր է գալի, որ մարդ, որ ուղղակի մարդ, որ ուզում է կարա երկի, ուզում է երկի, գա երկի էլի, ուղղակի որպես սարկաս, տենց հետաքրքիր էր, ուղղակի ուզեցա։ Նախկինում փորձ չունեք բեմ բարձրանալու։ Չէ, վոկալ բեմ չէ։ Բայց վոկալ պարապել եք։ Հա։ Որտեղ։ Ֆիզիկները։ 2-3 դասատուի մոտ եմ պարապել։ Ինչ եք պատրաստել մեզ համար։ Կերկեմ մամա, մամա երգը, Միքսիո կոմպոզիտորը, իտալական։ Խնդրեմ, համեցեք։ Մամա սոնտա տոպելի չէ, բերգերի տորնոդը դե, ամյական ծոնը դիդի չէ, Անկեղծ ո՞նց ես գնալ տուն Արեքի հնարավորությունը։ Դե բեմում չի հասել ինքը այդ մանկարտակին, որ պրոֆեսիոնալ։ Չէ, այլ ինչու դու լսել ես։ Ասենք տանը չգիտեմ։ Ինքը ակապելա ավելի լավ է երկում, քան մինուսը, ճիշտ ասած։ Նարեք, շնորհակալություն։ Հարց եմ ուզում տալ, խնդրում եմ պատասխանեք։ Հիմա որ
3-րդ դասատուի մոտ եք պարապում։ Դա այն պատճառով, որ առաջին երկուսը չեն ձգել։ Չէ, ուղղակի առաջին երկուսը ֆիզիկա շատ լավ գիտեն։ Չէ, ես պատասխանը գիտեմ, որովհետև եթե պարապել եք 3 դասատուի մոտ, իրենք հաստատ ձեզանից որ ասեն գնացել են երկրից, այնպես։ Ահա, դինչում է պատճառը։ Այդքան չեն ձգել։ Լավ ֆիզիկոս է։ Իհարկե, լավ մասնագետ է։ Դե նախագահի մրցանակ ստացել է, գիտությունների թեկնածու է, աշխատում է աշտարակի գիտահետազոտական ինստիտուտում։ Ուրեմն հարևանը Նարեկին։ Նարեկը գնում է պարապմունքի, դեք տեսնում դրան վրա գրած է Նարեկ, չգաս մենք երկրից գնացել ենք։ 3-րդ դասատուն պատրաստում ալ եկել։ Ես արգելում եմ ձեզ պարապել այլևս երաշտություն, քանի որ բոլոր վոկալի դասատունները վերջը գնալու են։ Այսօր ձեր ձայնի մոլեկուլները այնքան խիտ չեն, որպեսզի ծուլվեն։ Մոլեկուլները դա քինը, ատոմները։ Ինքը ֆիզիկոս է։ Եթե ասես ատոմները։ Տարբերություն կա, հավատա էմի, տարբերություն կա։ Նարեկին արդեն։ Ես ֆիզիկայից եւ քիմիայից երբեք 5 չեմ ստացել։ Ահա, էմի կլինի ձեր 4-րդ ուսուցչուին դալի։ Նա կսովորի ֆիզիկա, իսկ դուք դրա 3-րդը ֆիզիկայի։ Որոշեց Անդրեն, որ եղեք աշխատում։ Աշխատում ֆիզիկայի ինստիտուտում։ Ֆիզիկայի ինստիտուտում որպես գիտաշխատող, ինչի վրա եք աշխատում։ Աշխատում եմ քվանտային օպտիկայի հարցերի վրա։ Եկեք դրա համար ձեզ ծափարենք, որովհետև դա հիմա դա մի բան է, որ մեր 4-ից ուղղակի հաստատ չի հասնում։ Այո, իսկ դուք 4-ով ֆիզիկայից ի՞նչ եք հասկանում, ոչ մի բան։ Եթե մենք սկսենք հիմա քվանտային ֆիզիկայից խոսել, դուք մենակով այնքան կծիծաղեք, որ ոչ մեկից չեն հավասարվի։ Երկեցողության մասով ցավոք չեմ կարող ասել, բրավո։ Այսօրվա համար ինքը պատրաստ չէ։ Պատրաստ չէ, չէ՞։ Կողը ձեր երազանքը եղել է բարձրանալ բեմ, երկել ինչպես դուք կարողանում եք եւ դուք դա արեցիք։ Քիչ-քիչ։ Այո։ Նարեկ, ես միշտ գիտեի եւ պատկերացնում եմ ինձ, որ ֆիզիկոսները մի քիչ խենթ են։ Թե չէ, արվեստագետները պակաս խենթ են։ Համոզված եմ, որ հիանալի ֆիզիկոս եք եւ իհարկե օրինակ որ ունենում եք ընդմիջումներ ձեր ընկերների եւ գոլեգաների համար կարող եք երկել, բայց կոնկուրսի համար ցավոք սա հերիք չէ։ Ես ասում եմ Նարեկին ոչ։ Ես ասում եմ ոչ։ Կան մարդիկ, ովքեր հրաշալի երգում են, բայց այդքան հետաքրքիր չեն, ինչպես այսօր դուք հետաքրքրություն մտցրեցիք մեր մեջ եւ ինտերնետում սպասեք ձեր view-երին։ Շնորհավորում եմ, բայց ոչ։ Նարեկ ջան, իմ կողմից ուղղակի բան չփոխող, բայց սրտանց այո։ Այ գրքի առաջին դասն եմ սովորել, դա եղել է մոլեկուլներ։ Միակ դասն է եղել, որ ես սովորել եմ։ Մոլեկուլներ, դա քիմիա։ Ես եմ, օքեյ։ Ֆիզիկա եմ, ֆիզիկայի գրքը այո։ Ես եմ կարոսը։ Այդ ֆիզիկա եմ դասում։ Հիմա էլի փորձելու ես անկեղծած հա, Նարեկ։ Փորձել։ Չէ, X ֆակտոր կա ուրիշ ուրիշ։ Հա, երկելը, հա։ Էլի երկելես ու փորձելու ես մասնակցել նախագծերին։ Կարող է չգիտեմ։ Հմ։ Haven't met you yet.